Սա այլ լուծում կգտնեք, եթե հրաժարվեն դուրսից, հնարավոր է որ նրանք մնան իրենց տներում, այսինքն ի վերջո մարդը չգիտեմ, ամեն ինչ այս աշխարհում հնարավոր է, ժամը մեկ ամեն ինչ փոխվում է մեր աշխարհում եւ ասենք կարա շատ բան փոխվի, մնապատակը եւ տրամադրվածությունը ես ասեցի Հայաստանի Հանրապետությունը որևիցե մեկին իր քաղաքացիներին չի նեղացնելու, անտեր չի թողնելու, անտուն չի թողնելու եւ որևիցե մեկը ծո դրա մեջ չկասկածի, բայց նորից եմ ասում են մարդիկ, ովքեր որ գնում են եւ փորձում են հրահրել Կիրանցում, ոսկեպարում եւ մնացած տեղերում, դա ես կարծում եմ հաջողության չի ունենալու եւ շատ ցածր գործ։ Ինչ վերաբերում է այդ գյուղերին, վստահեցնում եմ ձեզ, մի քանի տարի հետո այդ գյուղերը լինելու են օրինակելի գյուղեր եւ 2026 թվականի ընտրությունների ժամանակ քաղաքացիական պայմանագիրը այնտեղ հաղթելու է շռնդալից դեր։ Նուրբ հարցի պատասխան։